Եթերում Քյավառ հեռուստաընկերության Գեղամա օրլրատվականի հուլիսի 16-ի թողարկումն է, բարի երեկո։ Հայրավանքում ելակի փորձնական մշակում են սկսել։ Մարզին ոչ բնորոշ պտուղն առաջին բերքն է տվել, ինչը գոհացնողը և ոգևորող է, պատմել է փորձարարը։ Գավառի Հայրավանք գյուղում Գեղարքունիքի մարզին ոչ բնորոշ հատապտուղ ելակ են մշակում։ Սացիլները Սևան Բադոյանը դեռ անցյալ տարի ամռանը Արարատյան դաշտից է գյուղ բերել և ցանել այն հողակտորի վրա, ուր նախկինում կարտոֆիլ էր աճեցնում։ Ելակի թփերն այս ամիսներին հաղթահարել են իրենց համար անսովոր կլիմայական երևույթները։ Եկանք, տեսանք, ամբողջովին ծածկված է ճանտակ, բայց էլի չհուսադրվեցինք, փորձենք նորից խնամենք, իրանեն նորից մշակենք, ընտանիքով, բոլորովս ընտանիքով գալիս աշխատում ենք։ Բադոյանների ընտանիքի խնամքը փրկեց նորածիլ թփերը։ Փորձնական մշակումը հաջողվեց, փորձարարն էլ այս տարի արդեն 500 կիլոգրամ ելակ վաճառեց։ Արդյունքից ոգևորված որոշել է ավելացնել մշակության ծավալները, ելակ դնելով 10 հեկտարի վրա, հատկապես որ սացիլի անհրաժեշտ քանակության համար այլևս գումար չի ծախսելու։ Այս փորձնականը դրած է 1000 մետրի վրա, մինչև մի 10,000 մետր կարանք դնենք և շուկա ունենք վաճառելու, դաժե դրսի շուկա ունենք, որ կարանք արտանենք դուրս, ուղղակի ու իրանպատակը, որ ասենք Էշմիածինում, Արտաշատում, որտեղ որ կլումնիկները լնում է, ընդեինը վերջանում է, մերը սկսում է, հենց նպատակը իաստը դնելու է տայել է, որ ընդեինը վերջանա, մերը սկսվի, որ շուկայում միշտ ունենանք, եթե ունենային գագը կարգտային, ինքը շատ եկամտաբեր համատաս գարի ցորենին կամ կարտոշկին, ինքը շատ եկամտաբեր ու պրիտոն մեր մարզում, որ նմանը չկա։ Անարատ պտուղ եմ աճեցրել, որը սնունդ է առել հողից ու քաղցրացել մեր թեժարևից, ասում է Սևանը, վստահեցնելով, որ թունաքիմիկատ չի օգտագործել բերքն ավելացնելու կամ պտուղը մեծացնելու համար, ողոգումն էլ իրականացրել է կաթիլային եղանակով։ Կարնան շատ ջրերից, որ անդրադ կարնան անձրևներ շատ էր գալում, ինքը տվես դեղնավ։ Միատ է դեղնելու դեմ դեղենք սրսկե, որ ինքը վերականգնվի մկնա գույն է, այդ այլ է, թե չէ ոչ պետ ունեքի մի կատ, ոչ պետ սիլիտրա, ոչ պետ բան չենք տվե, բարձրաձակապես, լրի բնական։ Ով եկերը, որ կերերա, ասում է, սենց ամիկը լմնիկ երբևիցե կերաշ չկայի, ու իրականում էլի։ Հողատարածքը, ուր մշակվում է ելակը, ճանապարի վրա է։ Սևանն ասում է, անցնող դարձողները կարող են համտեսել այն և մտածել ավանդական մշակաբույսերն առավել բարձրարժեք տեսակներով փոխարինելու մասին։ Անահիտ Կարյան, Վարդգես Խաչատրյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։ 2019 թվականից ճամբարակի անտառների ու լեռների գրկում ծվարած Մարտունի գյուղում միջազգային ճամբար է գործում։ Աշխարհի տարբեր ծագերից հայ երեխաներ են համախմբվում այստեղ հաղորդակից լինելու հայրենիքին, պահպանելու իրենց ինքնությունը, մայրենի լեզուն և ավանդույթները։ Ճամբարակի Մարտունի գյուղում մեկնարկել է «Իմ Ագրիամառը» միջազգային ճամբարը։ Աշխարհի տարբեր երկրներից և Հայաստանի տարբեր վայրերից այս գյուղ եկած երեխաները և հանգստանում և սովորում են։ Մեր նպատակն է նաև, որ մենք կարողանանք նպաստել ժամանակակից մանկության խնդիրների հաղթահարմանը, որոնք կախված են մասնավորապես տեխնոլոգիաների և էկրանների վնասակար ազդեցության հետ, որտեղ երեխաները դառնում են բնության մաս, գյուղական կյանքի մաս և սովորում են և հանգստանում են և նաև տեսնում են, որ կա մեկ այլ իրականություն, կա մեկ այլ աշխարհ, որը իրենք շատ սիրում են։ Մեկ շաբաթ գյուղական միջավայրում ու բնության գրկում, առանց հեռախոսների, համացանցի և այլ տեխնոլոգիաների։ Արդեն 4 տարին է, ինչ հաճախում եմ «Իմ Ագրիամառը» ճամբարը։ Այդ մեծ փորձ է իմ համար, որ քաղաքի էկրաններից հետո ես գալիս եմ բնության մեջ, առանց էկրան ու լավ հանգստանում եմ։ Կամպոյում էկրանը չենք առանայենք, բայց կարան խաղանք, կարանգանենք, կարանգայլենք։ Իտալիայում աստղերը մի հատ տեսնում են, ստեղը որ շատ լույսը չի կա, շատ տեսնում ենք։ Ճամբարային առօրյան սկսվում է շրջանով, բնության գրկում ամփոփում են նախորդ օրը, քննարկում այսօրվա անելիքները, իսկ օրը հագեցած է, արշավներ, այցելություններ, ֆերմաներ, մեղվաբուծության գաղտնիքների բացահայտում, էրիշտայի պատրաստում և գյուղական կենցաղին բնորոշ այլ հմտությունների ձեռքբերում։ Ճամբարականների ամենասիրելի զբաղմունքներից մեկն էլ դահաբույսեր հավաքելն է ու երեկոյան դրանցից պատրաստված թեյը վայելելը։ Ես ամեն օր լիքը մեղուներին եմ տեսել, ես մի քիչ վախում եմ մեղուներից, բայց այդքան չէ, ինձ շատ դուր է գալի բնությունը։ Էսի երկրորդ տարին ես տեղ եկել եմ, համարյա ամեն ինչ նույնն է մնացել։
Rishta sarkhela yes shat am sirum u amen ankam tarber a linum imot es tari amena lavna statsvel vor yes rishta em sarkhel Canadaets em ekel mi amis araj enteh sirun antarner kan bet shat chkan yes shat am sirum esteh haves baner enk anum vor yes sirum em Սիրում եմ տեղաբույսներ հավաքին։ Ավտոների ձեներ չկան, կեղտոտ գազ, բան, օդը մաքուր է։ Տենց գնում ենք անտառներ, ծաղիկներ ենք հավաքում, հետո տեղաբույսեր ենք հավաքում եւ գալիս չենք պատրաստում։ Ես շատ ուրախ եմ, որ եկել եմ հենց այս ճամբար։ Այստեղ շատ լավ է անցնում։ Մենք գնում ենք արշավներ, տարբեր խաղեր ենք խաղում, մեղուների մոտ ենք գնում։ Ճամբարում հատուկ ուշադրություն է դարձվում մայրենի լեզվի զարգացմանը։ Սփյուռքահայ երեխաներն այստեղ ծանոթանում են նաև հայ մշակույթի պատմությանն ու մեր բազմամյա ավանդույթներին։ Անահիտ Կարյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։ Քյավառ հեռուստաընկերության Գեղամա օր լրատվականի այս թողարկման համար նախատեսել ենք այսքանը։ Ես ես հրաժեշտ եմ տալիս, մնացեք խաղաղությամբ։